Եթե Տիգրան Ուրիխանյանի վրա գործ է հարուցված, որը առանձնապես բան չի ասել, կոչ է արել, ժողովուրդը իրավունք ունի ապստամբելու, բայց ինքը կոչ է արել իր խոսքերով օրինական ճանապարհով, կապ չունի։ Փախած է Ուրիխանյանը, մի հատ ապուշ էլ կա Ստամբուլում, չեմ հիշում ազգանունը, դա ընդհանրապես ասել է այն, ինչ Ղաղբա Փաշինյանը, այսինքն տարածքային ամբողջականությունը ընդունել է։ Ի դեպ ես դա Ադրբեջանի, բայց Փաշինյանից առաջ, ի դեպ ես դա 2000-ների սկզբին էի ասում, բայց սա աղավաղվեց այդ Ղաղբա Փաշինյանը։ Դրա դեմ, դրա վրա գործ է հարուցված։ Ապա պատկերացնում եք, իմ վրա ինչեր հարուցած կլինի այդ Ղաղբի ծնունդ Նիկոլ, որ ես ուղիղ կոչ եմ անում դրանց սատկացնել։ Ով զենք ունի, մի հատ ուղղակի գնդակարեք, փռեք, արուն լվա, որ սենց փռած, լղոզված, այդ պախտա արյան մեջ փռած ասֆալտի վրա մորմը շարեք, սատկացրեք։ Ու մի վաղ տես փռած մնա, որ լրագրողները գան նկարեն այդ Ղաղբի ծնունդին։ Ես դա 19 թվից ուղիղ կոչ եմ անում դրանց սատկացնել, պղծարար ծնողա քունած Նիկոլին, սատկացնել։ 19 թվականից, իսկ 18 թվականին ընդամենը կոչ էի անում չեզոքացնել, համարյա նույն բանն է։ Սատկացնել։ Բայց ինչի մեկը իմ վրա հղում չի անում։ Այս վերջի, ուրեմն այն միակ քիչ բաներից, որ մնացել է լավ բաների, դա էլ է ուզում պղծի, պղտորի, այսինքն այդ ցայտաղբյուրները, պուլպուլա կոչեցյալները, Երևանում բոզի տղա Նիկոլ, տեսեք, ինչքան չարիք, ինչքան վնաս բերեց այդ տականք, այդ սատանեն ու մինչև հիմա սաղը։ Բայց ինձ թվում է, ստե գրեթե համոզված եմ, որ պատվերել է կատարում, այսինքն այդ պուլպուլակները փակեն, որ մարդիկ, որ ծախեն մարդկանց, իրա ղաղբեկել լփիկները ջուրը ծախեն մարդկանց, կամ նույն այդ վիոլայը ոնց է կոչվում այդ պրասացիկ, այսինքն տնից օգտագործել, ծնողդ քուն եմ Նիկոլ, մորմը շարեք, ծնունդդ քուն եմ Նիկոլ, քուն եմ տենց Խույաստան, Հայաստան, եթե ղաղբեն պետք է, ծնունդդ քուն եմ Նիկոլ։